12 մայիսի 22 թվական արձակուրդ դատական խորհուրդ որոշում վերաքննիչ քրեական դատարանի դատավոր Արմեն Դանիելյանին կարգապահական պատասխանատվության ենթարկելու հարցի վերաբերյալ արձակուրդ դատական խորհուրդը հետևյալ կազմով նախագահ Ջանգիրյան մասնակցությամբ Բեկմեզյանի, Խաչատուրյանի, Մակյանի, Մելիքջանյանի, Միքայելյանի, Մխիթարյանի, Քոչարյանի դատավորների ընդհանուր ժողովի էթիկայի և կարգապահական հարցերի հանձնաժողովի նախագահի պաշտոնակատար Մարաբյանի էթիկայի և կարգապահական հարցերի հանձնաժողովի անդամ Հովանիսյանի Երևան քաղաքի վերաքննիչ քրեական դատարանի դատավոր Արմեն Դանիելյանի քարտուղարությամբ Շիլաջյանի ռմբասնիստում քննության առնելով դատավորների ընդհանուր ժողովի էթիկայի և կարգապահական հարցերի հանձնաժողովի դատավորին կարգապահական պատասխանատվության ենթարկելու վերաբերյալ միջնորդության բարձագույն դատական խորհրդին դիմելու մասին 22 թվականի մարտի 28-ի որոշումը և կից ներկայացված փաստաթղթերը և ղեկավարվելով Հայաստանի Հանրապետության դատական օրենսգիրք սահմանադրական օրենքի 94-րդ հոդվածի 6-րդ մասով, 142-րդ հոդվածի 10-րդ մասով, 154-րդ հոդվածի 4-րդ մասի 2-րդ կետով և 155-րդ հոդվածով բարձրագույն դատական խորհուրդը որոշեց դատավորների ընդհանուր ժողովի էթիկայի և կարգապահական հարցերի հանձնաժողովի միջնորդությունը վերաքննիչ քրեական դատարանի դատավոր Արմեն Դանիելյանին կարգապահական պատասխանատվության ենթարկելու վերաբերյալ մերժել, որոշումն ուժի մեջ է մտնում հրապարակման պահից և վերջնական է, այն ստորագրել են Ջանգիրյանը, Խաչատուրյանը, Մելիքջանյանը, Միքայելյանը, Քոչարյանը, հատուկ կարծիք պատճառաբանական և եզրափակիչ մասերի վերաբերյալ ունեն Բեկմեզյանը և Մխիթարյանը։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Ես նա ավարտված եք հայտարարում։